Հյուրախորս էր ցանկանում զինվորական դառնալ, ուղղակի առողջական խնդիր ունենալով չկարողացավ զինվորական դառնալ, տենց փոխանցեց ինձ էլ իր ցանկությունը։ Տենց գնացի սովորեցի Վազգեն Սարգսյանում, զինվորական ծառայությունը սիրեցի։ Տենց դարձա սպա, հրետանավոր սպա եմ ներկայացրությամբ։ Կամավոր գնացի Ջաբրայել, 13 թվականից 18 թվականները Ջաբրայելում եմ ծառայել, մասնակցել եմ այնտեղ քառօրյա պատերազմին։ Դրանից հետո տեղափոխվեցի 18 թվականին տեղափոխվել եմ մեր զանգակատան զորամասում, որում միջև ներկայացրությամբ ծառայում եմ։ Այդտեղից արդեն կամավոր գնացի մասնակցել եմ 44-օրյա պատերազմին Կուբաթլուի եւ Խնձորեսկի տարածքներում։ Այդ ժամանակահատվածում մեր զորքերը նահանջել են միջև Կուբաթլու, Խնձորեսկ այդ հատվածում դաշտերի մեջ գնացել ու մասնակցել ենք այդ հատվածում։ Իմ զինվորների եղել են պայմանագրային զինծառայողներ, բոլորը տարիքով մարդիկ են եղել։ Պայմանագրային զինծառայողներ են եղել, նրանց համախմբվածությունը, կատարելու այդ մեծ ցանկությունը, որ ցանկացած խոսք, ցանկացած պահանջ, որ կար, որ պետք է կատարել պատերազմական պայմաններում, նրանք մեծ հաջողությամբ կատարում են ու մի բան էլ ավել։ Իրանք ավելի ջանասիրաբար են ամեն ինչ անում, ավելի աշխույժ, ավելի ոգևորված, քանի որ իրանք դիմաց հա կայնացային 18 տարեկան տղաները։ Ես որ վիրավորվել եմ, մեր հետ նոր ընդունված զինծառայող կար, ու առաջի անգամ էր բարձանում դիրքեր ինքը մեր հետ։ Առաջ անգամ բարձանում էր, տարիքով տղա էր, ինձ մեծա մի 5 տարի, ամուսնացած երեխան ունի, վերջը վիրավորվավ ինձ հետ միասին։ Նրա ոտքը վնասվավ, աչ կդրել են էլի, իմը ձեռքը, ուղղակի այն տարբերությամբ, որ իմ ձեռքը եղավ այնպես կոտրվածները, փշրվածները այնպես հավաքել, իրանը հենց դաշտում կտրվել էր։ Ներսից մի 3-4 սանտիմետրանոց ջիլ էր պահում, էլի։ Ոտքը կտրված էր, ուղղակի դրել էինք այդ տեղափոխման բանի վրա, տեղափոխեցինք։ Մեր մոտ կար կամավոր բժիշկ, ես այսին վիճակի համար շատ դեպքերում իրան ենք պարտական։ Ինքը ավարտած բժիշկ էր, Երևանում էլ աշխատում էր, բայց կամավորը եկել էր մեր հետ պատերազմ, անունը Արմեն, ինքը շատ լավն էր, մեծ սիրտ ուներ ու դուխով տղա էր։ Եկել էր ընդ դե զինվորականությունից համարյա գաղափար չուներ, եթե չեմ սխալում ծառայած չէր եղել, բայց եկել էր մեր հետ մասնակցել պատերազմին, միջև սկորին եկավ հասավ, հաշտապակնություն եկավ հասավ, ինքը արդեն մի 2 հատ համակարգ էր միացրել, սրսկումներ էր կատարել, այնտեղ շկուտը կապել էր, վերջը մշակումները բանը վերքերի վրա արել էր, սկորին եկավ, սկորի հետ էլ եկել էր բուժակը, իր հերթական զինվորական բուժակներ եկել, վիրավորումների հետ կապված ինքը կոնկրետ ասեց բուժակը ինչ գործողություն ունի, միջև հոսպիտալ հասնեն։ Ու բուժակը այդ ձևով սկսեց մեր վերքերը վերջը մշակել, նայել, վերցել եսկոմենքը, միջով հասնանք Խնձորեսկի դաշտային հոսպիտալ։ Ես որ առաջի անգամ նկատեցի, որ ձերքս վնասված է, ձերքս մատերը չկան որոշը, առաջի անգամ հենց որ ունացեցի գիտակցությունը ստեղն է վիրավորումից հետո դաշտում էի զինվորներից հետ կապված։ Այդ պահին այնպես ոնց որ չես ուզում ցույց տա զինվորների մոտ, որ նման դեպք ա եղել, ինչքան էլ ինձ տարիքով իրանք մեծ դինեն, ավելի շատ բան տեսած դինեն, բայց դե պատերազմներին չէին մասնակցել։ Դե արդեն ավելի հրամանատարական ճիղը, հա, առաջ եկա, որ սկսեցի ուղղորդել, «Էս արեք, այն արեք, մեզնով շատերը մի զբաղվեք, 1-2 հոգի մնան, նորմալ է, մնացած գնացեք»։ Այդ ընթացքում մեր դիրքերի վրա կրակում էր հրետանին։ Հրետանուտակ մեզ հանեցին, ունեմ համատարակից ընկերներ, որոնք դե սովորել ենք, մենք ավարտել ենք 13 թվականին 272 կամ 273 հոգով Վազգեն Սարգսյանը։ Մի 100-120 հոգի մասնակցել են մեր կուրսից այդ պատերազմին, կան կորուսներ, ես մի 5 տարի ծառայել եմ Ջաբրայելում, հենց կռիվը հենց այդտեղ էլ եղել է, իմ գումարտակը 4-րդ գումարտակն է եղել, ես այդտեղ եմ ծառայել 4 տարի, 5 տարի, ու կան կորուսներ, շատ կան այդտեղ, կան նույնիսկ վիրավոր սպաներ, որոնց հետ ես 3-4 տարի համարյա ծառայել եմ, իրանք այստեղ բուժում են ստացել, այստեղ նորից տեսել ենք իրար, շփվել եւ այլ եւ այլ, շարունակում ենք ընկերություն անել։ Կան նաեւ մարդիկ, որ մահացել են, սպաների հիմնական մասը, ովքեր մասնակցել են պատերազմին, սպաները հիմնականում, եթե սպայա, պետք է լինի ամենավտանգավոր տեղում, որ իր զինվորին քաջալերի, հիմնականում ամենավտանգավոր տեղը եղող սպաներն էլ, սպաները կամ վիրավորվում են, կամ էլ մահանում, հազվադեպ է լինում, որ
վաղտի բերմամբ թե պատահմամբ ողջ են մնում։ Ինչ որ մի վիրավորին հանելուց կամ հրաման ընտանի հետ քաշվեն եւ այն այդպես կարող ողջ մնա։ Եթե չէ կամ փախելա կամ վիրավորա կամ մահացած։ Պատերազմից հետո կյանքը փոխվում է, դե հիմա ինչ երկու ձեռքով ամեն ինչ անես, ինչ մի ձեռքով։ Իմ ձախ ձեռքը որ ընդհանրապես չի աշխատում, շատ դժվարություններ եմ հանդիպել, ուղղակի շատ ցույց չեմ տալի։ Ծառայությունից մինչև հիմա շարունակում եմ, փորձում եմ հաղթահարել ամեն ինչ, ամեն ինչն էլ մարդու համար է տրված, էլի։ Եթե մարդ չկարենա այդ ամեն ինչը հաղթահարի, ասված նրան չեր տա այդ դժվարությունները։ Եթե տվելա, ուրեմն ինչ որ չափով կարանք տենց մեկնաբանենք, որ վստահա, որ կարանք հաղթահարենք այդ դժվարությունը։ Մինչև պատերազմը մտածում եմ, որ հա կարա ես ուրիշ լրիվ այլ մասնակցություն ընտրեի, ուրիշ բաներով զբաղվեի, լիքը տարբեր ձևեր կա էլի, ընտանիք պահելու վերջ, ամեն ինչ անելու, բայց պատերազմից հետո հասկանում ես, որ ամենամեծ բանը, որ դու կարաս անես, դա կռվի դաշտում պետք է անես քո ապագա հետնորդների, չգիտեմ, ընտանիքի, երեխաների համար։ Կան չկան, դա մի կողմ, բայց որ չի կարա չլինի, որ դու սրբություն չունենաս, նրանց համար ինչ-որ չունենաս անելու բանը։ Միշտ կա այդպես բան, իսկ ամենաշատը կարում ես պատերազմի դաշտում անես, եթե իհարկե երկրի հետ պատերազմի մեջ է գտնվում։ Եթե կա սև գիծ, նա կարելի նաև լուսավոր գիծ։ Սև գիծը կհաղթահարենք, կանցնենք լուսավորին, պետք է որ ամեն ինչ լավ լինի։